Автомеханների մաքսաձերծումից բացի ԵԱՏՄ արտոնությունների ժամկետը հնարավոր է երկարաձգվի ևս 1 տարով, կառավարությունը որոշում է կայացրել։ Բալային համակարգի լավուվատ կողմերը, խորհրդարանական լսումներ, ճանապարհային երթևեկության արդի հիմնախնդիրները և դրանց լուծման ուղիները թեմայով։ Հայ-չինական միջպետական համաձայնագիր ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը հերթական նիստն է գումարել։ Վրաց-ադրբեջանական սահմանից անմիջապես հիվանդանոց Վրաստանի ևս 2 քաղաքացի հոսպիտալացվել է կորոնավիրուսի կասկածանքով։ Կորոնավիրուսի 139 նվարակակիր և 19 զոհ, կորոնավիրուսից մահացության թիվը Իրանում առավել բարձր է համաշխարհային ցուցանիշից։ Հանրությունից ոչինչ չեն թաքցնելու կառավարության նիստի մեկնարկին վարչապետ Փաշինյանը ներկայացրել է տեղեկություններ կորոնավիրուսի հետ կապված։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Կայացել է կառավարության հերթական նիստը, մինչ օրակարգի հարցերին անցնելը վարչապետ առողջապահության նախարարից կորոնավիրուսի հետ կապված վերջին տվյալներն է ճշտել։ Փաշինյանը վստահեցրել է, որ հանրությունից ոչինչ չեն թաքցնելու։ Անցնելով օրակարգին, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ներկայացրել է այն արտոնությունները, որոնք նորից ստանում է Հայաստանը ԵԱՏՄ-ի շրջանակում։ 19 թվականի դեկտեմբերին վարչապետը պայմանավորվածություն ձեռք բերեց ԵԱՏՄ մնացած երկրների ղեկավարների հետ արտոնությունը մի զգալի չափով ապրանքների գծով երկարացնելու մինչև 20 թվականի վերջ, դրանից հետո մենք քննարկեցինք, բանակցեցինք հավելվածները և ի վերջո եկանք համաձայնության, որ Հայաստանի համար թվով 647 ապրանքների մասով արտոնությունը կերկարաձգվի մինչև այս տարվա վերջ։ Հիմա այդ հավելվածների հետ կապված բանակցությունները նույնպես ամփոփված են, երկրներում իրականացվում են ներպետական համաձայնեցման և ստորագրման գործընթացներ, նույն առաջարկում են, որպեսզի մենք իրականացնենք և այդ արտոնությունը ստանանք։ Մեր գնահատականով մոտավորապես տատանումը 2-3% է, տնտեսության համար կախված նայես, թե որ պահից ուժի մեջ կմտնի առնվազն $30 միլիոն հավելյալ ռեսուրսակոյանում, այսինքն այդքան պակաս մաքսատուրք կվճարեն։ Ապրանքները երևի գիտեք, մասնավորապես միս, կարակ, թանկարժեք մետաղներ, դրանցից պատրաստված իրեր, քարեր, դեղորայք, դեղորայքի հումք։ Հունվարի 1-ից է ուժի մեջ մտնելու, թե… Վարչապետ, մենք իրավունք ունենք ըստ բովանդակության և ըստ ձեր պայմանավորվածության երկրի ղեկավարների հետ սա կիրառել հունվարի 1-ից, այսինքն հետին թվով, բայց դրա հետ կապված մենք մի հատ հավելյալ քննարկում պետք է անենք, որովհետև դա նաև տեխնիկական պրոբլեմ է։ Բայց ամեն դեպքում խնդրանքս, որպեսզի լիազոր պաշտոնյաները այս պրոցեսը արագ կազմակերպեն և որ շուտ ուղարկենք ազգային ժողովի։ Արձանագրենք, սակայն շատ կարևոր մի արձանագրում է, որ այս հետաձգումը ավտոմեքենաներին չի վերաբերվում, սա շատ կարևոր արձանագրում է, որպեսզի նաև մեր հանրությունը տեղյակ լինի և ևս նախկինում 900 ապրանք էր, հիմա ապրանքների ցանկը որոշակի օրենք կրճատվել է և սա արձանագրենք։ Ամեն ինչը, ամեն ինչին բացի մեքենաներից հավելվածներով համաձայնություն ձեռք ենք բերել։ Բոլոր մնացածները, բացի մեքենաներից մնացած ամեն ինչ 930-ի ու 647 կոդերի տարբերությունը միայն տրանսպորտային միջոցներն են օգտագործված, այսինքն մնացած բոլոր ապրանքների վրա տարածվում է։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հանդիպել է աշխատանքային այցով Հայաստանում գտնվող ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են միջազգային և տարածաշրջանային անվտանգության հարցեր, ինչպես նաև ՀԱՊԿ ռազմական բաղադրիչի հետագա զարգացման գործընթացը։ Հատուկ ուշադրություն է դարձվել ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման համակարգի զարգացմանը, ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի և խաղաղապահ ուժերի ներուժի բարձրացմանը, կազմակերպության զինված ուժերի ներկայացուցիչների համակարգի կատարելագործմանը, համատեղ իրականացվող մարտական պատրաստության միջոցառումներին, ինչպես նաև հայրենական մեծ պատերազմի 75-ամյակին նվիրված համատեղ միջոցառումների իրականացման առնչվող հարցերին։
Երեխայի ծննդյան վկայականներում սեռի նշումը ամրագրելու մասին հարց այսօր ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվել ու ընդունվել է երկրորդ ընթերցմամբ։ Հարցը կմտնի լիա գումարնիստերի օրակարգ, իսկ հանձնաժողովի օրակարգում այսօր 1 տասնյակից ավելի նախագծեր էին ներառված։ Այդ թվում քննարկվել է նաև Հայաստանի և Չինաստանի միջև հանձնման մասին պայմանագիրը վավերացնելու հարցը, որի համաձայն այն հանցագործությունների դեպքում, որոնց համար երկու պետություններում էլ առկա է քրեական պատասխանատվություն, տեղի կունենա հանձնում։ Պայմանագրով նախատեսված է նախքան հանձնման հարցում ներկայացնելը, հետախուզման մեջ գտնվող անձի ժամանակավոր կալանավորման հնարավորությունը, ընդ որում ժամանակավոր կալանավորումը դադարեցվում է, եթե հետախուզման մեջ գտնվող անձի կալանավորումից հետո 30-օրյա ժամկետում հայցվող կողմը այդպես էլ չի ստանում մյուս կողմից պաշտոնական հարցումը։ Մենք ունենք Չինաստանի հետ վիճակագրություն եղել նախկինում, քանիսն եղել։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ճիշտ եք, իրավամբ առանց երկողմ համաձայնագրերի էլ փոխադարձության սկզբունքի հիմքով հնարավոր է հանձնում իրականացնել, այս պահի դրությամբ առնվազն 2 ամիս առաջվա դրությամբ 1-2 դեպքեր են եղել, բայց չինական կողմը առավելապես խուսափում է մյուս պետությունների հետ էլ է խուսափում այս հարաբերություններից և իրենք առավելապես նախընտրում են կարգավորված հարաբերությունների պայմաններում իրականացնել գործընթացները, բայց իրավական փոփոխության հետ կապված բավականին ակտիվ համագործակցություն կա։ Քաղաքացիների հանձնում, որպես այդպեսին չի նախատեսվում, մեկ կարող են գծել նաև այն կարևոր հանգամանքը, որ խոսքը վերաբերում է այն հանցագործությունների համար հանձմանը, որոնք կատեգորիաները նշված են համաձայնագրում, բայց որոնց համար երկու պետություններում էլ առկա են քրեական պատասխանություն, այսինքն կոպիտ ասած հանձման մասին այս համաձայնագիրը, որը քննության առարկա է դառնում այս հանձնաժողովում, ըստ էության տիպային պայմանագիր է, Հայաստանի Հանրապետությունը նման պայմանագրեր է կնքել, եթե չեմ սխալվում, շուրջ 30 պետությունների հետ և գրեթե նույն կանոնակարգումներն ունեն համաձայնագրերը։ Ինչ նաև խորհրդին հանդերկել այս հարցը Գալիկ Լիագումարնիստերի օրակարգում, ով է կողմ, դեմ, ձեռնպա, չկա, շնորհակալություն, որոշում կայացված է, հարցի քննությունն ավարտված է։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովը այսօր քննարկել է նաև կառավարության կողմից ներկայացված բռնության կոչը, քարոզը և բռնությունը հրապարակայնորեն արդարացնել է քրեականացնելու մասին օրենքի նախագիծը։ Հայաստանի արդարադատության փոխնախարար Սրբուհի Գալյանը մանրամասնել է, թե ինչն է իրավակիրառ պրակտիկայում ընդունվում որպես բռնության կոչ։ Այս հարցում առաջնորդվում են Վճռաբեկ դատարանի համապատասխան որոշմամբ։ Ըստ այդ, այնպիսի ցանկացած գործողություն, որը անձին կարող է պատճառել ֆիզիկական ցավ, հոգեկան տարապանք, մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներ կամ սահմանափակել նրա ազատությունը։ Հանձման պարտադիր մերժման հիմքերից է նաև այն դեպքերը, երբ հանձնումը կարող է վտանգել հայցվող կողմի ինքնիշխանությունը, անվտանգությունը, հասարակական կարգը կամ այլ էական շահը, կամ կարող է առաջացնել ներպետական օրենսդրության այնպիսի հիմնարար սկզբունքներին հակասող ազդեցություն, ներառյալ նաև այնպիսի պատժի տեսակի կատարում, որն արգելված է հայցվող կողմի օրենքներով։ Պայմանագրով սահմանված է նաև քաղաքացիների հանձնումը մերժելու դրույթը, ինչպես ասեցի, ինչպես նաև նման դեպքերում հայցվող կողմի օրենսդրության համապատասխան քրեական հետապնդում հարուցելու հետ կապված հարաբերությունները, խոսքը ըստ էության վարույթը փոխանցելու և հայցվող կողմի տարածքում վարույթ իրականացնելու հարաբերություններին է վերաբերում։ Պայմանագրով նախատեսված է նախքան հանձնման հարցում ներկայացնելը, հետախուզման մեջ գտնվող անձի ժամանակավոր կալանավորման հնարավորությունը, ընդ որում ժամանակավոր կալանավորումը դադարեցվում է, եթե հետախուզման մեջ գտնվող անձի կալանավորումից հետո 30-օրյա ժամկետում հայցվող կողմը այդպես էլ չի ստանում մյուս կողմից պաշտոնական հարցումը։ Պայմանագրով նախատեսված և կարգավորված են հանձման ընթացքի հետ կապված վերահանձման, հանձնումը հետաձգելու կամ ժամանակավոր հանձնելու, մի քանի պետություններից ստացված նույն անձի վերաբերյալ հանձնումների հետ կապված ընթացքը որոշելու հայցվող կողմի կողմնորոշիչ սկզբունքները, այսինքն թե որ պետությունը պիտի հանձնի, ինչպես նաև գույքի հանձման և հանձման ծախսերի հետ կապված հարաբերությունները։
Գալով նպատակահարմարությանը, հարգելի պատգամավորներ, նշեմ, որ հաշվի առնելով հանձնման առնչվող երկողմ և բազմակողմ պայմանագրերի դրական ազդեցությունը երկրում հանցավորության դեմ պայքարի արդյունավետության բարձրացման գործում, կառավարությունը նպատակահարմար է գտնում այս ոլորտում Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ երկողմ պայմանագրի կնքումը, քանի որ կողմ պետությունները միասին չեն հանդիսանում որևէ բազմակողմ ինստրումենտի կողմեր, որոնք կարգավորում են հենց հանձնման հետ կապված հարաբերությունները։ Որոշակի կարգավորված երկողմ փաստաթղթեր ունենք իրավական օգնության, որոշակի տեսակի գործերով իրավական օգնության կամ հեշտած համագործակցության վերաբերյալ, բայց կոնկրետ այս իրավահարաբերությունների վերաբերյալ չունենք երկողմանի կարգավորում։ Մենք ունենք Չինաստանի հետ վիճակագրություն եղել նախկինում, կամուսներ եղել։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, ճիշտ եք, իրավամբ առանց երկողմ համաձայնագրերի է փոխադարձության սկզբունքի հիմքով հնարավոր է հանձնում իրականացնել այս պահի դրությամբ, առնվազն երկու ամիս առաջվա դրությամբ 1-2 դեպքեր են եղել, բայց չինական կողմը առավելապես խուսափում է մյուս պետությունների հետ, էլ է խուսափում այս հարաբերություններից, և իրենք առավելապես նախընտրում են կարգավորված հարաբերությունների պայմաններում իրականացնել գործընթացները, բայց իրավական փոխօգնության հետ կապված բավականին ակտիվ համագործակցություն կա։ Քաղաքացիների հանձնում, որպես այդպես ինչի նախատեսվում, մեկ կարող են գծել նաև այն կարող հանգամանքը, որ խոսքը վերաբերում է այն հանցագործությունների համար հանձմանը, որոնք կատեգորիաները նշված են համաձայնագրում, բայց որոնց համար երկու պետություններում էլ արկայն քրեական պատասխանություն։ Այսինքն, կոպիտ ասած, հանձման մասին այս համաձայնագիրը, որը քննության առարկա է դառնում այս հանձնաժողովում, ըստ էության տիպային պայմանագիրը, Հայաստանի Հանրապետություն նման պայմանագրեր է կնքել, եթե չեմ սխալվում, շուրջ 30 պետությունների հետ, և գրեթե նույն կանոնակարգումներն ունեն համաձայնագրերը։ Ինչ նաև խորհրդին հանդերկել այս հարցը Գալիկ Լիագումար նիստերի օրակարգում, ով է կողմ, դեմ, ձեռնպա, չկա, շնորհակալություն, որոշում կայացված է, հարցի քննությունն ավարտված է։ Ազգային ժողովում ընթանում են Բարգավաճ Հայաստան խմբակցության հրավիրած լսումները։ Թեման ճանապարհային երթևեկության հիմնախնդիրներն ու լուսման ուղիներն են։ Ներկայացվել է նաև 2019 թվականի արձանագրված տվյալը։ Ճանապարհների անմխիթար վիճակի մենք տևական ժամանակ է խմբակցությունում պատգամավորները դիմումներ, բողոքներ և առաջարկություններ ենք ստանում ճանապարհային երթևեկության և առհասարակ մի շարք հիմնախնդիրների հետ կապված, գծանշումների, ճանապարհների անմխիթար վիճակի, կայանատեղիների, լուսավորության հետ կապված խնդիրների հետ կապված, երթուղային տաքսիների, տաքսիների առհասարակ բալային համակարգի հետ կապված։ Մենք համոզված ենք, որ երբ որ պետությունը որոշակի մի գործողություններ է անում, օրինակ պատժամիջոցները մտցնում, ապա բացի պատժամիջոցներից պետությունը նաև պարտավոր է ստեղծել պայմաններ, շատ կարևոր մի նյուանս, բացատրեմ, երբ որ բալային համակարգը դրվում էր և պարզ է, որ դրվում էր շատ լուրջ պատճառաբանությամբ, որ այո, մենք ունենք խնդիրներ անվտանգ երթևեկության հետ կապված, այո, ունենք խնդիրներ և ոչ ոք չի երկում այդ խնդիրների առկայությունը, սակայն, երբ որ մենք այդ խնդիրները սկսում ենք վերլուծել, մենք հասկանում ենք, որ խնդիրները առաջացել են, չեն առաջացել 3-3 չառաջորդը կամ մի տարի առաջ, իրանք շատ խորքային խնդիրներ են։ Եվ երբ որ մենք դնում ենք բալային համակարգը, հարց է ծագում, երբ որ մենք պատժում ենք վարորդին, օրինակ բալ հանելով, արդյոք պետությունը ստեղծել է այն ճանապարհային պայմանները, որոնք թույլ կտան, որ վարորդը երթևեկի առանց խախտումի։ Ոչ, 2019 թվականին տեխնիկական միջոցներով հայտնաբերված իրավախախտումների գործերով նվազ նշանակություն ունեցող խախտում կատարելու համար նախազգուշացվել է 298,645 անձ։ Ոչ թափ վիճակում տրանսպորտային միջոցը վարելու գործով կայացվել է 4,803 որոշում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 14,807 տրանսպորտային միջոց, որից 9,405-ը Երևան քաղաքում։ Վերաքննիչ քրեական դատարան այսօր քննել է 2001 թվականից հայտնի Պողոս Պողոսյանի գործով գլխավոր դատախազության ներկայացրած բողոքը։ Լիանա Ռաֆայելյանը կապի մեջ է։ Լիանա, փաստորեն նիստը արդեն ավարտվել է, ինչու այն կարճ տևեց։
Նիստը վաղուց է ավարտվել, Քրիստին է տևեց մոտարապես մի քանի րոպե Աղամալ Հարությունյանի գործով դատապարտյալ Աղամալ Հարությունյանի պաշտպանը ողջ ամիջ ժամանակ խնդրեց, որպեսզի գործի նյութերին ծանոթանա, դատարանը տրամադրեց այդ ժամանակը մինչև մարտի 27-ը։ Միևնույն ժամանակ պաշտպանական կողմը Աղամալ Հարությունյանի պաշտպանը միջնորդեց դատարան հրավիրել Պողոս Պողոսյանի դիակի զննությամբ զբաղված փորձագետին, ինչը դատարանը մերժեց այդ միջնորդությունը։ Ես պարզապես մի քիչ հետ գնամ եւ հիշեցնեմ այս քրեական գործի պատմությունը։ Գործը, ինչպես արդեն նշեցիր, 2001 թվականին է վերաբերում, երբ Արագաս սրճարանում, որտեղ այդ դեպքի օրը եղել են Ռոբերտ Քոչարյանը, այն ժամանակվա նախագահը, եւ Շառլ Ազնավուրը, նույն սեղանի շուրջ մոտեցել է 43-ամյա Վրաստանի մի քաղաքացի Պողոս Պողոսյան անունով, որը դիմել է նախագահին պրիվետ ռոբ բարերով։ Դրանից մի քանի րոպե անց Ռոբերտ Քոչարյանի թիկնազորի անդամները նրան հրելով տարել են դեպի տղամարդկան զուգարան։ Այս ամբողջ տեսարանը միանգամայն տեսանելի է եղել մոտակա սեղաններից մեկին մոտ նստած Մեծ Բրիտանիայի քաղաքացի Ջոն Սթիվեն Նյութոնին, որ այնտեղ է եղել կնոջ հետ։ Նյութոնը մի քանի րոպե անց շտապել է տղամարդկան զուգարան, սակայն նկատել է, որ Պողոս Պողոսյանը գետնին պառկած է արդեն ուռած գլխով և համարյա մեռած։ Ռոպեներ անց դեպքի վայր հասած շտապօգնությունը ստեղության ոչինչ չի կարողացել անել և Պողոս Պողոսյանը մահացել է։ Դե 2001 թվականին այս գործով գործը քննում էր ընդհանուր իրավասության դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանը և դատապարտվեց միայն թիկնազորից մեկ աշխատակից Աղամալ Հարությունյանը, որը հայտնի է Կուկումակ անվամբ։ Աղամալ Հարությունյան դատապարտվեց քրեական օրենսգրքի 103-րդ հոդվածի հատկանիշներով անզգուշ սպանություն և դատապարտվեց 2 տարվա պայմանական ազատազրկման, ըստ էության դատարանի դահլիճից դուրս եկավ առանց պատիժը կրելու։ Թիկնազորի որևէ այլ անդամ այդ գործով չմեղադրվեց և մեղադրանք չառաջադրվեց և չդատապարտվեց։ Եվ ահա, որպես նոր Երևան եկած հանգամանք, գլխավոր դատախազությունը նշել է Մեծ Բրիտանիայի քաղաքացի Նյութոնի այս հայտարարությունը, որը նա արել է 2019 թվականի սեպտեմբերին։ Այս ամբողջ հանգամանքները Մեծ Բրիտանիայի քաղաքացին պատմել է և գլխավոր դատախազությունը նոր վարույթ է հարուցել ըստ էության։ Միևնույն ժամանակ ընթացքում հարցակնվել են բազմաթիվ վկաներ, որոնք պատմել են, որ Աղամալ Հարությունյանը միակը չի եղել, ով հարվածներ է հասցրել Պողոս Պողոսյանին, թիկնազորի մի քանի այլ անդամներ ևս մասնակցել են դրան։ Ես նշեմ նաև, որ Սթիվեն Նյութոնը այստեղ դասախոսել է այն ժամանակ և տվյալ պահին դեպքի ժամանակ եղել է այնտեղ կնոջ հետ, կինը ասել է, որ հիմա այս մարդուն կսպանեն, սակայն Սթիվեն Նյութոնը փաստորեն վազել է և չի հասցրել որևիցե բան կանխել։ Դատարան այսօր որոշեց, որ փետրվարի 27-ից գործի քննությունը ըստ էության ամբողջ թափով կսկսվի և կհետազոտվեն գործի հաստական հանգամանքները։ Քրիստինե, շնորհակալություն Լիանա, հիշեցնեմ, դատարանից հաղորդում էր Լիանա Ռաֆայելյանը։ Հետևեք նաև այլ թեմաների։ Վրաց-ադրբեջանական սահմանից անմիջապես հիվանդանոց Վրաստանի ևս 2 քաղաքացի հոսպիտալացվել է կորոնավիրուսի կասկածանքով։ Կորոնավիրուսի 139 նվարակակիր և 19 զոհ, կորոնավիրուսից մահացության թիվը Իրանում առավել բարձր է համաշխարհային ցուցանիշից։ Հանրությունից ոչինչ չեն թաքցնելու կառավարության նիստի մեկնարկին վարչապետ Փաշինյանը ներկայացրել է տեղեկություններ կորոնավիրուսի հետ կապված։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր։